Գագիկ Մարկարյան խորհրդային միության տարիներին պրոֆեսիոնալ զինվորական, որը ավարտել էր Թբիլիսիի հրետանային հրամանատարական ուսումնարանը, ապա ծառայության անցել Հունգարիայում և Բելարուսում։ Սակայն խորհրդային բանակում ծառայությունը չէր ստացվել և 1982 թվականին 29-ամյա Մարկարյանը վերադարձել էր հայրենի Վեդի, որի թիվ 1 դպրոցում զինղեկ էր։ Արցախյան շարժումը պրոֆեսիոնալ զինվորականին ստիպեց վերադառնալ Մարտադաշտ։ Արդեն 1989 թվականին Մարկարյանը արծիվ 30 կամավորական ջոկատի նախաձեռնողն էր եւ հրամանատարը։1992-ին արծիվ 30-ը կամավորական այլ ջոկատների հետ վերակազմավորվեց 442 մոտոհրաձգային գումարտակի, որի շտաբի պետն էր և հրետանու հրամանատարը։ Նոր կազմավորվող հայոց բանակի համար հրետանին օդու ջուր էր, հրետանավորը պահանջված մասնագիտություն, սակայն Գագիկ Մարկարյանի հայ հրամանատարի տեսակն առավել պահանջված էր. Խստապահանջ ու կարգապահ ռազմական գործերում և ընկերական ու չափազանց համեստ ու մարդամոտ կյանքում։ Ակվել են աչքերը հավիտ յանքանով, Հարսնուանի սուրմալու Թբիլիսի շելով, Ակվել են աչքերը հավիտ յանքանով, Եղիր դաշնակներով բազկին ուժապես, Հեցի կոչել մաղցի կշիր սարնի վեր, Սայնի կոկաչերի կրաստեղ ուսմոր ռախամեք, Գագիկ Մարկարյանը մասնակցել է Երասխի Դրմբոնի, Մեջչենի, Մաղավոզի, Մատաղիսի, Տոնաշենի, Հակոբ Կամարի, Հադրութի, Ֆիզուլիի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ Ասա, դիտանի տղեկը գալիս են բոլորը։1993 թվականի դեկտեմբերից Գագիկ Մարկարյանը Մարտակերտի ճակատի հրամանատարն էր, սակայն արդեն մեկ ամիս անց հունվարին հրամանատարը պետք է գումարտակը դուրս բերեր Հակոբ Կամարիի դիրքերից, որպեսզի հարավում միանար 5-րդ բրիգադին։ Դիրքերը հանձնելուց հետո նկատում են, որ նոր դիրքապահները չդիմանալով ադրբեջանական հարձակմանը փախչում են։ Գագիկ Մարկարյանը համապատրաստից մարտը ընդունելու հրաման է տալիս։ Առաջին հակահարվածից հետո սկսվում է առաջխաղացումը, անտառում մի պահ կանգ են առնում, բոլորը խոտերին են պառկում, միայն հրամանատարը որոշում է կոճղին նստել։ Դիպուկահարի կրակոցով ավարտվում է Գագիկ Մարկարյանի երկրային կյանքը։ Չորս կողմդ անդունդ է, ճամփեքդ փակված, երկնքում սևումուտ, ամպերքու տակված, կոնեքիդ հայկական, ելներդ հակված, Վայջանով չես ամի, ամրուս կետաշամ։ Գագիկ Մարկարյանը հետ մահու պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտական Խաչ 2-րդ աստիճանի շքանշանով, Մարկարյանի անունով է կոչվում Վեդիի թիվ 1 դպրոցը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։